խոսքը ասում, ասում է, երբ որ Աստծո մտերմությունն իմ վրանի մեջ էր, երբ որ Աստծո մտերմությունն իմ վրանի մեջ էր, չոր ժայռից ասում է, ձեթ էր բխում, ինչի համար, որտեղ Աստծո մտերմությունը իմ կյանքի մեջ կար, ովքեր են այսօր այդ մտերմությունն զգում իրանց սրտի մեջ, բարակ, սիրուն, զով, աղբյուրի նման, որ շարունակում է բխել, բխել, գիշեր լինի, թե ցերեկ լինի, ու հագեցնում է քո ներսը, ու երբ որ զգում ես տրտմություն կա, նորից վազում ես խմելու տեղից։ Մենք զգում ենք էդի ամեն, բայց այդ հարաբերության մտերմության մի հատ մակարդակ կա, որ իմ կարծիքով լավագույն մակարդակն է, որին մենք պիտի ձգտենք հասնենք։ Աստծո հետեղած մտերմության, Աստծո հետեղած այդ հարաբերության լավագույն մակարդակը, որ իմ ու քո սիրտը պիտի ուզենա հասնի դրան, որովհետև Տերն է ուզում, որ այդ ձև լինի։ Իսկ Տիրոջ ուզածը մեր համար օրենք է, ամեն։ Ես ուզում եմ կարդալ Դանիելի մարգարեությունից 2-րդ գլխից։ Ճամբարում էլ սրա մասին խոսել եմ, բայց հենց ճամբարում էլ ասեցին, ստեղ ես էլ իմ ներսում զգում եմ, որ լավ կլինի, որ այդ նույն թեման ստեղ էլ խոսեմ։ Դանիելի մարգարեություն 2-րդ գլուխ 3-րդ խոսքից, կամ 4-5 խոսքեր է ավելի շատ։ Սա այն մասն է, որ Նաբուկոդոնոսորը երազ է տեսնում։ Ստեղ չի գրում Նաբուկոդոնոսորը, գրում է թագավորը, որովհետև եթե Նաբուկոդոնոսոր Հիսուսի հետ կապ չունի, բայց եթե թագավոր Հիսուսի հետ կապ ունի, որովհետև Հիսուսն ինքը թագավոր է, ամեն, երբ որ ասեմ թագավորը Նաբուկոդոնոսորի մասին է, բայց կհասկանանք Հիսուս, որովհետև ինքն է թագավոր, մնացած ուղակի կատարողներ են։ Տան վրա Աստծո ծառա, ասում է Հիսուսն է, տան մեջ շատ կան, Աստծո տան մեջ վարդապետներ շատ կան, բայց մենք իրավունք չունենք մեկին ընդունենք տան վրա վարդապետ որպես գլուխ, բայց միայն Հիսուսին, ամեն, ինքն է թագավորը հիմնական, թագավորների թագավորը։ Դանիել 2-րդ գլուխ 3-րդ խոսքից, «Եվ թագավորն ասեց նրանց. Ես մի երազ տեսա, և իմ հոգին խռովվեց, որ իմանամ այն երազը. Եվ քաղդիաները ասեցին թագավորին քաղդիերեն. Թագավոր, հավիտյան կաց, ասա երազը քո ծառաներին և մենք կիմացնենք մեկնությունը»։ Ծառաներն ասում են, մենք պարգևներ ունենք, ինչքան ենք ձգտում պարգևների, ամեն, ինչ հրաշալի է, որ մենք պարգևներ ունենանք, դա Աստծուց է, բայց այս հատվածում պարգևը երկրորդ պլան է մղվում, որտեղ Աստված ավելի կարևոր բան ունի, շատ ավելի կարևոր բան ունի, որ ուզում է մենք ունենանք, մարգարեությունը, գիտության խոսքը, զորությունները, սրանք սախ հրաշալի բաներ են, բայց այս հատվածում իրանք ոչ թե երկրորդական են դառնում, այլ ուղարկի երկրորդ տեղում են դրվում, սրանք տարբեր են։ Ինչն է կարևորում ինքը։ Թագավորն ասում է, երբ որ իրան ասում են իմացրա մեկնությունը, 5-րդ խոսքում թագավորը պատասխանում ու ասում է քաղդերեն, «Խոսքը դուրս է եկել ինձանից, եթե ինձ չիմացնեք երազը և նրա մեկնությունը, կտոր կտոր պիտի հոշոտվեք, ձեր տները աղբանոց պիտի դառնան, բայց եթե դուք մեկնեք, պատմեք իմ երազը, պարգևներ կտամ, տուրքեր և ծանր պատիվ, շատ մեծ պատիվ կստանաք»։ Թագավորը գիտեք ինչ ասում, թագավորը բարկանում է, ինչի համար, ոնց է, ես երազը տեսել եմ ու դուք չեք տեսել այդ երազը։ Ինչն է պատճառը, որ ես իմ ներսում երազ ունեմ, ես իմ մեջ երազանք ունեմ, դուք իմ ծառաներն եք, դուք այդ երազը չեք տեսել։ Գիտեք, ես նույնը Հիսուսն այսօր մեզ է ասում, ինչն է պատճառը, Հիսուսը պահանջում է, որ մենք իրա երազը տեսած լինենք։ Հիսուսն ասում է, ինչն է պատճառը, որ ես երազը տեսել եմ, դուք դա չեք տեսել, ես ձեզ ասել եմ, որ դուք Քրիստոսի միտքը ունեք, գրված է Սուրբ գրքում, երազը մտքի մեջ է, ինչն է պատճառը, որ ես երազը եմ տեսել, դուք այդ երազի մեջ չկաք։ Հիսուսը պահանջում է մեզ ոչ թե մեկնել երազները, այլ ունենալ, տեսնել Հիսուսի երազը։ Ինչ երազանք ունի այսօր Հիսուս Քրիստոսը, արդյոք մենք տեսել ենք սա։ Տերը երազանք ունի, որը պիտի իրականանա, մենք ամեն մեկս մեր երազներով ու երազանքներով ենք տարված, բայց շատ քչերս ենք, որ Հիսուսի երազը տեսնում ենք։ Տերն այսօր պահանջում է, ինչ երազ, որ ես ունեմ, եկեղեցիս նույն երազը պիտի ունենա, ինչ ես երազում եմ, եկեղեցին պիտի ունենա սա։ Ու Տերն ուզում է ոչ թե մենակ իրա սերը բերենք եկեղեցի, ոչ թե մենակ իրա զորությունը բերենք եկեղեցի, այլ նաև իրա անկողինը բերենք եկեղեցի, որ Հիսուս Քրիստոսը քնած լինի ու երազ տեսնի։ Երբ որ Հիսուս Քրիստոսը նավի մեջ քնել էր, շատ շուտ գնացին իրան արթնացրեցին, Հիսուսը բարկացավ իրանց վրա, ասում է, ես ձեր նավի մեջ քնած եմ, ես ձեր նավի մեջ երազ ու երազանք եմ բերել, դուք ինձ արթնացնում եք ինչ-որ հոգսերով, ինչ-որ խնդիրներով արթնացնում եք։ Գիտեք, անկողինը բերել նշանակում է երկրպագությունը զորացնել,
Երկրպագությունը ուժեղացնել, ես ֆիզիկական անկողնու մասին չեմ ասում, երբ որ մենք սկսում ենք աղոտ քանել, առաջին բանը, որ մենք անում ենք, երկու րոպե չի անցել, մենք մեր խնդրվածներով Հիսուսին արթնացնում ենք, մենք մեր ծրագրերով Հիսուսին արթնացնում ենք, Հիսուսը չի հասցնում մեր նավի մեջ երազ տեսնի, Հիսուսը չի հասցնում իր երազանքը մեր մտքի մեջ փոխանցի, որտև շատ շուտ մենք իրան արթնացնում ենք, բայց Տերն այսօր մի ուրիշ բան ա ուզում, ասում ա շարունակիր քո երկրպագությունը ու երկարացրա քո երկրպագությունը, լուր մնա իմ ներկայության մեջ, շարունակիր լուր մնալ իմ ներկայության մեջ, մենք մեր օրվա 1/3-ը քնած ենք, դա նշանակում ա մեր հոգևոր կյանքի 1/3-ը պիտի երկրպագություն լինի, 1/3-ը մեր հոգևոր կյանքի պիտի երկրպագություն լինի, որպեսզի ես ու դու տեսնենք, ինչ երազ ունի Հիսուսն այս րոպեին մեր համար, Հիսուսն ուզում ա իր երազը բերի քո նավի մեջ, երբ որ Հիսուսը խոսում էր Հովանեսի 4-րդ գլխում են կնոջ հետ, Հիսուսն այդ կնոջ հետ խոսում էր ու ասում էր ջրի մասին, ջրհորի մասին, այս կինն ասես տուր այդ ջուրը դրսից, Հիսուսն ասես գնա տուն ամուսնուդ կանչի, Հիսուսն ամեն ինչ անում էր, այս կնոջը ներս մտցներ, որովհետև ինքն ուզում ա ներսի կյանք, ներսի երազ ու երազանք, որ մենք ունենանք, ու այս կինը դա հասկանալով, որ խոսքը գնում ա դեպի երկրպագության, ասեց հիմա սարերում երկրպագենք, թե Երուսաղեմում երկրպագենք, Հիսուսն ասեց հոգուտ մեջ եմ ուզում երկրպագեմ, ես ճշմարտությունն եմ, ուզում եմ հոգուտ մեջ երկրպագություն լինի, ես ուզում եմ ներս մտնեմ, որտև մենակ քո հոգու մեջ դու կտեսնես այն երազն ու երազանքը, որ ես ունեմ, ու երբ որ դա տեղի ունեցավ, մի ամբողջ քաղաք դարձի եկավ ու ապաշխարեց, Հիսուսը մի երազանք ուներ, աշակերտներն եկան ասին կերակուր ենք բերել քեզի, Հիսուսն ասեց դուք չգիտեք ինչ կերակուր ես ունեմ, մի ամբողջ քաղաք ապաշխարեց, որովհետև Հիսուսը մի երազանք ուներ, Սուքար քաղաքը պիտի Աստծուն լինի, Սամարիան պիտի Աստծուն լինի, Հիսուսի մեջ ես երազանքն էր, ինչ երազանք կա իմ մեջ ու ինչ երազանք կա քո մեջ, ինչ ենք մենք այսօր երազում, մեր շատ երազանքները, եթե մենք դնենք կշերքի վրա, կտեսնենք զրոյա Հիսուսի մի երազանքի մոտ, որ ինքն ունի, որ ես ու դու պիտի անենք, ու Աստված ուզում ա իմ ու քո ներսը այդ երազն ու երազանքը տեսնի, ոչ թե մենակ մեկնողներ լինենք, այլ Աստծո երազանքով բռնված մարդիկ լինենք, ովքեր տեսել են այդ երազը, ամեն, երբ որ Աբրահամն ասեց Տեր, չգիտեմ ինչ ա լինելու իմ վերջը, ես ուզում եմ մի հատ տղա անգամ չունեմ, ես երազել եմ տղա ունենամ, բայց ես չունեմ դա, Աստված ամեն ինչ արեց, որ Աբրահամը քնի, Սուրբ Գիրքը գրում ա Աբրահամը քնեց, որտեղ Աստված ուզում ա երազ դնի իր մեջ, իր երազը դնի, ոչ մի բան չի սկսում, քանի երազը չկա, Իսահակ չի լինում, քանի երազը չկա, օշնություններ չեն լինում, քանի երազը չկա, ես ու դու նախ և առաջ Աստծո երազը պիտի վերցնենք, ու երբ որ Աբրահամը քնեց, իր երազի մեջ տեսավ վառվող ջահը, որ գալիս ա, վառվող ջահը գիտեք կրակա ու 4 մի հատ փայտ, որ ծառից կտրել են ու այդ փայտի վրա ջահը դրված ա, ամեն, չէր երևում ովա բռնել, որովհետև ժողովուրդը, որ պիտի բռնեին այդ ջահը, հետո պիտի հայտնվեին, սկզբից երազնա, ջահնա, կրակնա, չորացած փայտնա, այդ չորացած փայտը մեզնից ամեն մեկը կարա լինի, նախ Հիսուսնա, հետո ամեն մեկը սկարանք լինենք, Հիսուսը կրակնա ու մենք որպես չորացած փայտ դապահում ենք, ու երբ որ Աբրահամը երազ էր տեսնում, իրա երազի մեջ Աստված ասեց 400 տարի հետո նորից կայցելեմ քո ազգին, այն սերունդը, քո երազանքի սերունդը կծնվի, կդառնա 3 միլիոն, այսօր մեկը չկա, բայց երազիդ մեջ, իմ երազի մեջ իրանք 3 միլիոն են, ու ես նորից կհայտնվեմ, 400 տարի հետո Աստված հայտնվում է նորից կրակով, նորից ջահով, Մովսեսինը հայտնվում, ու Սուրբ Գիրքը գրում ա, որ չորացած փայտի փոխարեն մի հատ պտղաբեր մորենի էր, գիտեք Աստծո երազի մեջ չորացածը վերածվում ա պտղաբերի, դու այսօր կարող ա քեզ նայես ու ասես ինչ չորացած մարդ եմ ես, ինձնից ոչ մի բան չի կարա դուրս գա, բայց եթե դու Աստծո երազն ունես, դու 4 վիճակից պտղաբեր վիճակի կգնաս, ամեն վիճակներիդ մեջ, որ քեզ թվում ա դու արդեն վերջացել ես, քեզ պետք ա Աստծու հետ մտերմանալ, քեզ պետք ա երկրպագության մեջ լինել, քեզ պետք ա Հիսուս Քրիստոսին չարթնացնել, քո հոգսերով, քո ծրագրերով, քո երազանքներով մնալ ներկայության մեջ, երկրպագել իրան, մնալ ներկայության մեջ, երկրպագել իրան, մինչև որ դու Աստծո երազը կստանաս ու Աստծո երազն էլ քեզ կստանա, Աստծո երազանքը քեզ կստանա ու մի անգամից ամեն ինչ կփոխվի,
չորացած փայտը պտղաբեր փայտ կդառնա, ծառ կդառնա, արմատներ կունենա, նա որ արմատներից կտրվել էր, նոր արմատներ կունենա, սա Աստծո երազն ու երազանքն է մեզանում, եթե մենք սենց չանենք չի լինի։ Զաքեոսը մի օր ասաց Տեր, ուզում եմ տեսնել քեզ, Հիսուսն ասաց, ուզում եմ քո տան մեջ գիշերել, ես ուզում եմ քո տան մեջ քնել, ասաց Հիսուսը։ Ու գիտեք, այդ ամբողջ օրը ես չգիտեմ, Հիսուսը քնած էր գուցե մի սենյակում, իսկ Զաքեոսն իր ներսում մի բան էր մենակ պատկերացնում, Տերը իմ տան մեջ է, Տերը իմ տան մեջ է, ինքը երազ է տեսնում, տենաս որն է երազը, որ տեսնում է, ու հանկարծ ինքը հայտնություն ստացավ ու այդ երազն եկավ, բոլորին ներում եմ, մեղքերս թողում եմ, քառապատի քատուցում եմ, ինչ ունեմ իմ տան մեջ դուրս եմ բերում, ինչ ունեմ իմ տան մեջ դուրս եմ բերում, տունս դատարկում եմ, իմ տան մեջ պիտի ապրի միայն Հիսուսի երազանքը, Հիսուսն այսօր դուրս կգա իմ տնից, առավոտ կգնա իր ծառայությանը, բայց իմ տան մեջ կմնա Հիսուսի երազը։ Երբ որ մենք բաներ կա մեր կյանքից սկսում ենք դուրս բերել, Աստծո երազը սկսում է ապրել մեր կյանքի մեջ։ Մի հատ կին մոտեցավ Եղիսեին ու ասեց, որ վատ վիճակում ենք, պարտքերի մեջ ենք, երեխաներիս ուզում են տանեն։ Եղիսեն ասաց, ինչ ունես տան, ասաց, ընդամենը մի շիշ յուղ, գիտեք դա ինչ էր նշանակում, դա նշանակում էր միակ բաննա, որ ինձ պետք չի եկել, միակ բաննա, որի կարիքը չեմ ունեցել, ամեն ինչ տնից դուրս եմ հանել, ամեն ինչ ծախել եմ, հույսս դրել եմ ես բաժակի վրա, հույսս դրել եմ սինթեզի վրա, ծախեցի, որ մի բան լինի, հույսս դրել եմ ես ինչ բանի վրա, հույսս դրել եմ ոսկեղեններից վրա, հույսս դրել եմ ես ինչ բանի վրա, հույսս շատ բաների վրա էր, յուղը մտքովս չէր անցնում, յուղի կարիքը ես չունեի, տունս դատարկվել էր, մինչև տունը չես դատարկում, յուղը չես տեսնում, ցավոք սրտի մենք մինչև լրիվ չենք դատարվում, մենք չենք տեսնում յուղը, որ մեր կյանքի մեջ է, բայց պատասխանը դրա մեջ էր, պատասխանը դրա մեջ էր ու դա փոխեց ամեն բան, երբ որ մենք սկսենք դատարկել մեր ներսը, մենակ այդ ժամանակ մենք յուղը կտեսնենք, ինչքան բաներ կան մեր մտքի ու սրտի մեջ լցված, լրիվ Աստված ուզում է իր զոհասեղանին դնենք, որովհետև երբ որ մենք այդ լրիվ բաները դնենք Աստծո զոհասեղանին, մենք յուղը կտեսնենք, մենք յուղը կհիշենք ու յուղը ձայն կտա, յուղը պատասխան կտա, որովհետև դա Աստծո երազանքն է, Աստծո յուղը խոսում է մենակ Աստծո երազանքից ուրիշ ոչ մի բանից, դու չես կարա Սուրբ Հոգու հետ խոսաս ու ինքը քեզ ուրիշ մի բան ասի։ Գիտեք, Քլենդենենն ասում էր, եթե Սուրբ Հոգին ստեղ նստած լինի, ինչ հարց ուզում ես տուր իրան, ինքը մի պատասխան ունի, բացի Սուրբ Գրքի մեջ ես հատված ու կարդա, դրա պատասխանը ստեղա, բացի ես ինչ ու կարդա, ասում է, ինքը ուրիշ բան չունի քեզ ասելու, ինքը ուրիշ բան չունի քեզ ասելու, ինքը քեզ ուղղելու է դեպի Հիսուս Քրիստոս, նպատակ, որ Հիսուսն ուներ։ Պողոս Առաքյալն ասում էր, որ ամեն բան թողել եմ, զիբիլ եմ համարում, դատարկել եմ իմ ներսից, մենակ մի բանի համար, որ այն նպատակն Աստված ինձ տվել է, այն երազանքը, որ Աստուծո ստացել եմ, մենակ թե հասնեմ դրան։ Քլենդենենն ասում էր, Պողոս Առաքյալը շրջում էր այդ լրիվ քաղաքներով սիրուն ու այդ ոչ մի քաղաքի սիրունությունը չէր տեսնում։ Մեզ այսօր հետաքրում է, գնանք Դուբայ, գնանք այսինչտեղ, գնանք Աստված դեմ չի դենց բաներին, ես փոքր մարդ եմ, որ Աստծո կամքից դուրս բան ասեմ, ու հրաշալի է, որ մարդը գնա հանգստանա, բայց այսօր ցավոք սրտի Աստծո եկեղեցուն, Աստծո երազանք այդքան չի հետաքրում, ինչքան այդ երկրների սիրունությունը։ Պողոսը մի բան էր տեսնում, ինքը չէր տեսնում Մակեդոնիայի գեղեցկությունը, ինքը տեսնում էր մակեդոնացու մարդուն, որ խնդրում ու ասում էր, ավետարանը մերը դարձրա, պատասխանը բեր ավետարանի, բարի լուրը բեր ավետարանի, ինքը գնում էր Աթենք, ինչքան էլ Աթենքը սիրուն լիներ, ինքը մի բան էր տեսնում, Աթենացի, որ Հիսուսի կարիքն ունի, Աթենացի, որ Հիսուսի երազանքի մեջ է, Լիդիայով մի հատ կին, որ Հիսուս Քրիստոսի երազանքի մեջ է, ու Հիսուսն ուզում է, որ այս անձնավորությունն իրանը լինի, ինքը մենակ դա էր տեսնում Պողոս Առաքյալը, մենք շրջում ենք շատ տեղեր, նկարում ենք շատ բաներ, ինչի համար Աստծո երազանքը չի խոսում մեր մեջ, այսօր Աստված պահանջում է մեզանից, ինչի համար չունեք այն երազը, որ ես ունեմ իմ կյանքի մեջ, ինչի համար դուք այդ երազն ու երազանքը չեք վերցրել, ձեր ամբողջ էության մեջ չի ներծծվել դա ու ձեզ չի դարձրել գործիք երազանքի համար, Աստված ուզում է մենք այս ձևի մարդիկ դառնանք։ Եթե մեկ ինձ հարցնի, քո երազանքներն ինչքան են, ես կարող եմ լեկցիաներ գրեմ, ինչեր եմ ուզում ունենամ, տներ, ոչ թե տուն, ես տուն չեմ ուզում, ես տներ եմ ուզում, ես մեքենաներ եմ ուզում, ես շատ բան եմ ուզում, ես շատ բաներ եմ ուզում, եթե իմ երազանքներն ասեմ, բայց եթե ասեն Աստծո երազանքը որն է քո համար, գիտեք, 7 բառ կարամ ասեմ ընդամենը, Ստեփանակերտ,
Շուշի, Ասկերան, Մարտունի, Մարտակերտ, Գորիս, սրանք այն բաներն են, որ Աստված ա դրել իմ սրտի մեջ։ Սրանք իմ երազանքներն են 93 թվից։ Ես Երևանը շատ եմ սիրում։ Ես Երևանցիներին շատ եմ սիրում, բայց չեմ հավատում, որ մի տարուց ավել էլ կարամ մնամ ստեղ։ Ինչի համար, որտեղ մի բան կա ներսից, մի հատ կանչ, մի հատ երազանք, որ դրվել է հարավի համար։ Երբ որ ես սկզբից կարդում էի ծննդոցը, հասնում էի այնտեղ, որ Աբրահամը միշտ հարավ էր գնում, չգիտեմ խի շատ էի հավանում այդ խոսքը, չգիտեմ ինչն էր պատճառն, ասում ինչ սիրուն ա գրած, հարավ էր գնում, թե ինչն էր դրա սիրուն, չգիտեմ, հետո իմացա, որ դա Աստծո երազն ու երազանքն է իմ համար, հարավում ծառայելու համար, ու ինչքան էլ սիրես ուրիշ տեղեր, մի հատ երգիչ կա, հայտնի ռուս երգիչ էր, որ մահացել է, որի երգերը շատ եմ սիրել աշխարհիկ ժամանակ, Վիկտոր Ցոյ անունով, ինքը մի հատ երգ ուներ, երգը սենց էր, ես ուզում եմ մնալ քեզ հետ, պարզապես մնալ քեզ հետ, բայց շատ բարձրում եղած աստղը ինձ ճանապարհ է կանչում։ Գիտեք, աշխարհիկ վախտ էլ էսի խոսում էր իմ հետ, աշխարհիկ ժամանակ էլ էսի խոսում էր իմ հետ, բայց ես չէի հասկանում էսի, բայց հետո երբ որ գալիս ա ու դու Աստծո հետ սկսում ես առանձնանալ, ուտերը խորը քո սրտի մեջ մի բան ա դնում, կանչ, կգնաս Արցախի համար, կգնաս Սյունիքի համար, դու չես կարում էլ ապրես ուրիշ բանի համար, ու դու ուզես չուզես, բաներ կան, որ խանգարում են, դու դուրս ես հանում սրանք քեզանից, դու սկսում ես դուրս հանել սրանք քեզանից, ազատվել սրանցից, որովհետև դու զգում ես, կարաս շնչես, դու արդեն ուրիշ ես, դու այն առաջվա թթվածինով չես կարա ապրես, դու կարաս ապրես մենակ այն օթով, այն թթվածինով, որ Աստծո երազանքն ա բերում, այն նոր աշխարհը, որ երկրպագության միջոցով ստեղծվում ա, ու դու մտնում ես դրա մեջ։ Սամրալ անունով մի հատ անձնավորություն կար, վստահ եմ լսել եք իրա մասին, Աստծո զորավոր ծառաներից մեկը, Աստուահավոր հակառակորդներից մեկն էր, երբ որ 16-17 տարեկան էր։ Գիտեք, այդ տարիքում ինքը մահամերձ հիվանդանում է, բժիշկը թուղթը գրում է, որ մի քանի ժամից կմահանա, կգամ ստորագրությունը կդնեմ, ինքը պիտի մահանա, որտեվ եթե չեմ սխալում, Մարիան ռակեր, թե ինչ սենց, ես չեմ հիշում հիմա, շուտ եմ կարդացել իր գիրքը, ինքը սարսափած պարկած անկողնում ու նայում է, ու մեկ էլ տեսիլք ա տեսնում մի հատ դագաղ, ասում է, դագաղը դատարկ էր ու իմ չափով էր, այսինքն վստահ, որ իմն է, ասում է, ես սարսափած գլուխս թեքեցի մյուս կողմ, տեսա ավետարան, դա Աստծո երազանքն էր իր համար, ու Աստված իրան ասում է, քանի քարոզես չես մեռնի, ասում է, ես տեղում համաձայնվեցի, ասի, ինչ ա գնում ինձանից, կքարոզեմ ավետարանը, մի 100 տարի կապրեմ, ինչ ա խանգարում, ասում է, տեղում բժշկվեցի, դուրս եկա ու սկսեցի ավետարանը քարոզել, ինձ չէր հետաքրում, ասում է, մարդիկ կապրեն, թե չեն ապրի, իմ համար կարևոր չէր, կարևոր էր, ես քարոզեմ, ապրեմ, մի հատ կնոջ ասում է սառնասրտորեն ու դաժանորեն ասեցի, որ դու դժոխք ես գնալու, ասում է, իր ուշքը գնաց վախից ընկավ գետին, ասում է, ինձ չէր հետաքրում, ես թողեցի գնացի, որտև իմ համար կարևոր, ես ավետարանը քարոզեմ ու ապրեմ, բայց մի օր ասում է, կիրակնորյա ծառայության ժամանակ երկրպագությունը երբ գնում էր, Աստված իջավ իմ վրա, ես գետին ընկա ու 24 ժամ մնացի, Աստված քնեսրեց իրան ու երազ տվեց, ասում է, երազիս մեջ, տեսիլքիս մեջ, որ ես տեսնում էի միլիոնավոր մարդիկ, որ դժոխք են գնում ու ես կանչված եմ իրանց դեմն առնելու, գիտեք, ինքը երկու շաբթի օրը արթնանում է լրիվ ուրիշ անձնավորություն, այն ինչ իրան դարձրեց Սամրալ, որ ամբողջ աշխարհի վրա հետք ա թողել, որ ամբողջ աշխարհի վրա զորավոր հետք ա թողել, մի բանից սկսվեց, երազանքից, որ Աստված դրեց իր սրտի մեջ, երազանքից, որ Աստված դրեց, երբ որ դու էլ ոչ թե քո երազով ու երազանքով ես ապրում, այլ Աստծո երազն ես ստանում, դա հնարավոր է միայն երկրպագության ժամանակ, երբ որ մենք ճշմարիտ հոգով, ճշմարիտ ճշմարտությամբ, ոնց ասում է, հոգով և ճշմարտությամբ սկսում ենք պաշտել ու երկրպագել իրան, երբ որ դու երկրպագության մեջ ես, ոչ թե Հիսուսին արթնացնող ես քո ամեն մի հոգսի ու խնդրի համար, դու շարունակում ես երկրպագել, ես ուզում եմ երկրպագության մասին ասել, իրեք կետ, որ իմ հասկացողությամբ սրանք շատ կարևոր կետեր են, իմ հասկացողությամբ սրանք շատ կարևոր կետեր են, որ մեզ ճիշտ երկրպագության մեջ տանեն ու Աստծո երազին հասցնեն։ Առաջինը, քանի որ երիտասարդների ճամբարում եմ ծառայել, խոսնել երիտասարդականից ա, որ եկել ա ինձ, երիտասարդներ, դուք ուժեղ եք, ամեն, ստեղ կա մեկը, որ ծեր ա, չեմ տեսնում, երիտասարդներ, դուք ուժեղ եք, և շարունակությունն ինչ է ասում, ինչ եք արել, հաղթել եք չարին, երբ ես խոսքը հարցրել եմ, իհարկե օգնում եմ, որ դենց պատասխանեք,
Բայց երբ ես խոսքը հարցրել եմ, նույն ձևը աղել պատասխանը։ Երիտասարդներ, ուժեղ եք, հաղթել եք չարին, բայց արանքում մի կարևոր բան կա։ Աստծո խոսքը ապրում է ձեր մեջ, հաղթել եք չարին։ Դուք ուժեղ եք երիտասարդներ, հաղթել եք չարին, ինչի համար? Աստծո խոսքը ապրում է ձեր մեջ։ Գիտեք, տեղեր կա Աստծո խոսքը չի ապրում։ Շատ տեղեր կա Աստծո խոսքը չի ապրում։ Երբ որ Մովսեսը Սարից իջավ, քարե տախտակները խփեց, ջարդեց, փշուրներ էին այդտեղ։ Ցանկացած ժամանակ Իսրայելը տեղով անցներ, Աստծո խոսքի փշրանքներ կտեսներ, փշրված, ջարդված կտորներ կտեսներ։ Շատերիս ներսում Աստծո խոսքը չի ապրում։ Շատերիս ներսում Աստծո խոսքը փշրված ընկած վիճակում է, ու դու պիտի հավաքես, որ կարողանաս զգաս, ինչ է գրված։ Ինչի համար շատ անգամ խոսքը մեզ չի օգնում, որովհետև փշրված է, ու դու չես կարում խոսքի հոգին տեսնես ու հոգին կարդաս խոսքի։ Գիտեք, երբ որ մի բան փշրված ու կյանքի պիտի կոչես, ինչ պիտի անես։ Պատկերացրեք, մեկը մեռնում է, անգելա ու արդեն անշունչ վիճակում է, քեզ ասում են օգնել, ինչ են անում այդ ժամանակ։ Առաջի բուժ օգնությունը ո՞րն է։ Պեչի ցույց տալ, հասկացաք ինչի մասին է խոսքը։ Արհեստական շնչառություն։ Սաղմոս 2-ն ասում է, որ համբուրիր որդուն, որ Աստված չբարկանա։ Գիտեք, դու ոչ թե պիտի Աստծո խոսքը իմանաս, դու պիտի սիրես Աստծո խոսքը։ Դու ոչ թե Աստծո խոսքը պիտի իմանաս, դու պիտի սիրահարվես Աստծո խոսքին։ Երկրպագությունն ինչի մենակ, որ մենք ստեղանում ենք, երկրպագությունը մեր սրտերում է սկսում, երբ որ ճշմարտության նկատմամբ հոգևոր սեր կա։ Երբ որ դու քո ամբողջ հոգով սիրում ես ճշմարտությունը, Սուրբ Գիրքն ասում է, արդարությունն ու ճշմարտությունը համդիպեցին ու համբուրեցին իրար։ Մի մտածեք Սուրբ Գիրքից դուրս բան եմ ասում։ Սաղմոս 2-ն ասում է, խնդրիր հեթանոսները քեզ ժառանգություն կտամ, շարունակությունն ասում է, ոնց կլինի դա, համբուրիր որդուն, սիրիր որդուն, Աստծո խոսքը Աստծո որդին է, դու պիտի սիրես Աստծո խոսքը։ Եթե ես ու դու Աստծո խոսքի նկատմամբ զորավոր սեր չունեցանք, մեր երկրպագությունն ու զորություն չի ունենա։ Երբ որ դու Հիսուսին սիրում ես, երբ որ դու Հիսուս Քրիստոսի կենթանի խոսքը սիրում ես, ու դու պատրաստ ես սիրտը տալու այդ խոսքին, մենակ այդ ժամանակա, որ դու կզգաս, որ խոսքը ապրում է քո մեջ, եթե չապրեց ոչ մի բան չի լինի։ Հիսուս Քրիստոսն ասում էր, «Այս խոսքերը, որ ձեզ ասում եմ, դրեք ձեր ականջների մեջ»։ Չի ասում, «Լսեք այդ խոսքը», ասում է, «Դրեք ականջի մեջ»։ Ես մի անգամ միտեղ ծառայության ժամանակ հետս մի հատնի կոնֆետներ էի տարել, ստեղ չեմ բերել, կներեք, որ չեմ բերել, բայց այդ ծառայության ժամանակ, քանի որ քիչ էին, կարողացել էի տանել։ Ու բաժանեցի մի հատնի կոնֆետներ, ասի հիմա խոսքը լսելու ժամանակ խնդրում եմ, չուտեք կոնֆետը, դրեք լեզվով կպեք իրան, դրեք ձեր լեզվի մոտ, դրեք ձեր ականջի մեջ խոսքը, դրեք այդ կոնֆետը ձեր լեզվի մոտ, ու մի հատ զգացեք կոնֆետի համը, ու դուք ուղակի սրանից հելնելով պատկերացրեք, արդյոք դուք խոսքի հետ սենց եք վարվում։ Երբ որ ես Աստծո խոսքը կարդում եմ, ինքը պիտի դրվի իմ ականջի մեջ, ու որտեղ որ ես լինեմ, աշխատում եմ, թե ինչ, ես պահիտակ այդ խոսքին պիտի կպնեմ իմ հոգևոր լեզվով, իմ մտքի լեզվով ես պիտի կպնեմ դրան, ու դրա հյութը քաշեմ, ու դու առավոտից իրիկուն խոսքը պիտի վայելես, խոսքի համն ու հոտը պիտի վայելես։ Դրեք ձեր ականջի մեջ Աստծո խոսքը, սիրեք Աստծո խոսքը, սիրահարվեք Աստծո խոսքին, կտեսնեք, որ փոփոխություն կա։ Մի մտածեք, որ Աստծո խոսքը մակերեսորեն պիտի անցնեք, Տերն ասում է, խորը գնացեք խոսքի մեջ։ Սերգեն աստեղ քարոզել մի քանի մի ամիս երևի առաջ, հետո Անդրեյ Դերկաշն եկել, երկուսի պատգամն էլ, երկուսն էլ Ռուսաստանից են։ Ես վերցնում եմ որպես մարդիկ, որ իրարից տարբեր ժամանակ եկել են ու նույն պատգամն են տվել, խորացեք Աստծո մեջ, խորացեք Աստծո խոսքի մեջ։ Մենք շատ անգամ ասում ենք, չէ, պարզ խոսքը լավ է, պարզ խոսքը ուժեղ ավետարանության համար, պարզ խոսքը լավ է, խորը խոսքը լավ է, կարևոր չի ձևը, կարևորը, որ օծված լինեն, բայց ես ու դու պիտի խոսքի մեջ խորանանք։ Եթե մենք խոսքի մեջ չխորանանք, մենք առաջընթաց չենք ունենա։ 131 Սաղմոսում Դավիթը գիտեք ինչ է ասում, կամ ինք իր կնոջ կողքին էր, երբ կինը երեխին կաթից կտրում էր, ինչ որ մի բան ինքը կամ հասկացել էր բնազդաբար, կամ գուցե բժշկական գիտությունն այդ ժամանակ հասել էր դրան, կամ ես չգիտեմ ոնց, գուցե հոգով էր գրում, ինքն ասում էր, ես կաթից կտրված տղայի նման եմ, ես իմ անձը հանգստացնում եմ կաթից կտրված տղայի նման,
Գիտեք, ըստ այս խոսքի մեր կյանքի առաջի պայքարը որտեղից է սկսում։ Երբ որ մեր ծնողն ուզում է մեզ կաթից կտրի, ֆիզիկական առումով, երբ որ երեխուն կաթից կտրում են, առաջին զգացողությունն երեխու մեջ բնազդաբար պայքարը սկսվում է, որ մաման ինձ հեռացնում է իրանից։ Էլի մաման հեշտ չի լինելու։ Առաջին պայքարն ու հանգստությունը սա է, չէ՞ իմ ծնողը ինձ չի թողի։ Բնազդաբար սա գալիս է, իմ ծնողը հեռու է լինի ինքինց նայելու ու կերակրելու է, իմ համար հոգալու է։ Գիտեք, հոգևոր կյանքում էլ երբ է սկսվում առաջին պայքարը, երբ որ դու որոշում ես կայացնում հոգևոր կաթից կտրվելու, հոգևոր մսի անցնելու, խորը կերակուրի անցնելու, քո մեջ վախ է գալիս, պայքար է սկսում, բայց դու քեզ հանգստացնում ես այն մտքով, որ իմ հայրը ինձ երբեք չի թողի, իմ ծնողը ինձ երբեք չի թողի։ Եթե մենք կաթից չկտրվենք, մենք այդ զգացողությունը չենք ունենա։ Նրանք, ովքեր շարունակում են կաթով սնվել ու խորը կերակուրի մեջ չեն գնում, նրանք շարունակում են չունենալ են, որ Աստված հեռու է լինի ինձանից, ինձ չի թողի։ Եթե ես հեռու տեղ էլ գնամ, իրանք չեն չունեն այդ հանգստությունը իրանց սրտի մեջ։ Բայց երբ որ դա գալիս է քո կյանք ու դու կաթից կտրվում ես, որոշում ես ոչ թե խմել, այլ ծամել, դու որոշում ես քո հոգևոր ստամոքսը, որ միտքնա, ու քո ատամները գործի դնել հոգևոր, չափավոր բեռնվածությամբ ծամել, քո մկանները բերանի զարգանում են, ու քո դավանանքն ու հարվածը սատանային շատ ավելի զորավոր է դառնում։ Դու շատ ավելի ուժեղ ես հարվածում սատանային բերանով, խոսքով, ատամներով, ինչի համար, որտեվ քո ատամները գործի են դրվել։ Բայց մենք շարունակում ենք կաթ խմել, մի քիչ ստեղից խմենք, մի քիչ ընդեղից, ու մեր ատամները գործի չեն դրվում։ Տերն ուզում է, որ ես ու դու ծամենք, ամեն։ Սուրբ Գիրքն ասում է, որ կգա ժամանակ, մարդիկ ատամների կրճտոց կունենան։ Ինչ է նշանակում ատամների կրճտոց, նշանակում է խիստ ցավ ու հուսահատ պարտություն։ Մարդիկ լինելու են այդ վիճակի մեջ, գիտեք ինչի համար, որովհետև ժամանակին ատամները գործի չեն դրել, ժամանակին չեն կրճտցրել ատամները։ Եթե դու ժամանակին կրճտցնես, դու ժամանակին ուտես հոգևոր ծանր կերակուրը, վստահ եղիր, դու երբեք խիստ ուժեղ ցավ չես ունենա, հաղթական կլնես բոլորի վրա, ու հուսահատ պարտության փոխարեն հաղթական հավատ ու հույս կլնի քո սրտի մեջ, որտեվ քո կերակուրը ճիշտ ընտրել ես ու ճիշտ առաջ ես գնում։ Աստված ուզում է ես ու դու ծամենք, ես ու դու կտրենք միսը, վերցնենք Աստծո խոսքը, առանձնանանք խորության համար, խորը կերակուրի համար գնալու։ Երբ որ ես հորադիս էի պահ եղա, որ 3 օր մեզ ուտելու բան չտվեցին, ես այդ ժամանակ զգացի ատամների կրճտոցն ինչ է, որտեղ 3 օր հետո ատամներս կրճտում էին, ու իրանք խոսում էին իմ հետ, ես իմ ատամների ձայնը լսեցի, հաց տուր ուտենք, իրանք խոսում էին իմ մտքի հետ ու հացը, ես լսում էի այդ ձայնը ներսից, իրանք կերակուր էին ուզում, իրանք կերակուր էին ուզում, նույն ձև հոգևոր առումով, մեր ներսը, մեր հոգևոր ստամոքսը, մեր հոգևոր փափագը պիտի ուզենա այդ խորը կերակուրը։ Մենք պիտի ուզենանք, Տեր, մենք խորը կերակուր ենք ուզում, մենք ծամել ենք ուզում, Տեր, ոչ թե մենակ խմել։ Մենք ուզում ենք մեր ատամներով կտրել ինչ-որ մի բան։ Մենք ուզում ենք, սիրելի հայր, ուժ ու ագրեսիա, որտեղ երբ որ դու միս ես ուտում, միսը քեզ հոգևոր ագրեսիա է տալի դրական իմաստով, ու դու շատ ավելին ես դառնում։ Երբ որ դու կաթ ես խմում, դու միշտ որջի մեջ ես, երբ որ դու արդեն քեզ բաց են թողել ատամների որսի համար, դու դաշտերն ես մանգալիս, դուրս ես գալիս դաշտերը։ Ինչն է մեզ հոգևոր ծառայության դաշտեր դուրս բերում? Մսի փափագը, հոգևոր մսի փափագը։ Եթե դու ուտես, դու չես կարա տեղում մնաս, դու ուժեղ ես, զորավոր ես, հասուն ես, ու դու շտապում ես Աստծո դաշտերի մեջ անելու այն, ինչ որ Աստված ուզում ա, որ արվի, ամեն։ Առաջինը, որ մեր կյանքում պետք ա, որպես երկրպագությունը ճիշտ լինի, սեր, վառվող սեր, Աստծո խոսքի նկատմամբ, աճող սեր, հարատև աճող սեր Աստծո խոսքի նկատմամբ, այս խոսքը իր ուժն ու զորությունը, իր համն ու հոտը չի կորցրել, չի կորցնելու։ Ինչքան ուզում ա ամեն ինչ զարգանա, այս խոսքն իր համն ու հոտը չի կորցրել։ 2000 տարի անցել է, 200 միլիոն տարի էլ կանցնի, խոսքը շարունակելու է համ, հոտ, զորություն, օշնություն տալ մեզ։ Սիրի ես խոսքը, երբ որ սիրես, երկրպագությունը կարթնանա, դու կզգաս, որ քո երկրպագությունը լրիվ ուրիշ մակարդակի վրա է արթնանում։ Երկրորդը Դանիելի մարգարեությունից է էլի, որ մեզ օգնում է երկրպագության մեջ առաջ գնանք։ Գիտեք ինչ է գրված այդ հատվածում, ասում է, և թագավորը մի հատ արձան կառուցեց, սկսեց գլխից, ինքը չկառուցեց, իրա երազի մեջ էր դա կառուցվում, հետաքրքիր է, որ արձանը ոտներից է սկսում, ստեղ գլխից սկսեց,
որտեվ սատանայի ամեն ինչը գլխից է սկսում, հնարանքա, միտքա, իրականում չկա էդի, ձերքեր չունի որ անի, ոտքեր չունի որ անի, իրանը սկզբնական միտքա, ուղղակի մի հատ գաղափար, որ ինքը հնարում է, եթե հավատանք այդ գաղափարին կկորենք, բայց իրականում ինչ որ սատանան անում է, ընդամենը գաղափար է։ Պողոս առաքյալն ասում է, որպեսզի սատանայի հնարածներին կարողանաք դեմ դնեք։ Ամբողջ պատերազմը մի բանի մեջ է, որ ինքը ստախոս է ու քեզ խափում է։ Եթե չհավատաս, ոչ մի խնդիր չկա։ Եթե մենք չհավատանք իր ասասներին, մենք ոչ մի խնդիր իր հետ չենք ունենա։ Գալիս է շարունակությունը, մարմինը, ձեռքերը, հետո ոտքերն է պատրաստում այդ արձանի։ Մատները ոտների կա արդեն։ Երբ որ ուզում արդեն քայլ անի, նպատակը քայլն է քո կյանքի մեջ, ասում է Սարիս մի հատ քար պոկվեց։ Մի հատ հզոր քար եկավ ու խփեց ոտները ջարդեց։ Հենց ոտների մոտ, այսինքն Աստված սատանային քայլ անելու տեղ չի տվել։ Երկրորդը երկրպագության ժամանակ, որ ես ու դու պիտի ունենանք, որ մենք երկրպագում ենք հաղթողին, ոչ թե երկրպագում ենք, որ հաղթենք, մեր մեջ խորը վստահություն պիտի գա, որ արդեն սատանան քայլելու տեղ չունի, որ արդեն իր ոտներին Աստված հարվածել է, որ ինքը ոչ մի քայլ առաջ չի կարա անի, ինչ համար, որտեվ Աստծո քարը, Աստծո թագավորությունը փակել է, ինքը ինչքան էլ ուզենա քայլ անի, այդ հնարավորությունը չկա, դու կարաս փառք տաս տիրոջը, եթե դու հավատում ես սրան, որ Հիսուս Քրիստոսն արդեն հաղթել է, որ սատանան արդեն պարտվել է, քո երկրպագության ձևն ու իմաստը կփոխվի, քո երկրպագության մեջ զորություն կգա, որտեվ դու արդեն հավատում ես, որ ինքը պարտված է։ Սամրալը մի տեղ, որտեղ դիվային տեղ էր քնած ալինում, արթնանում է նրանից, որ իր անկողինը տանում բերում են, արթնանում տեսնում է սատանանը, ասում է տեղը դիր սատանա ու թեքվում քնում է, երբ որ առավոտ արթնանում է իր անկողինը տեղում էր։ Սմիթ Վիգլզվորֆը մի հատ այս ընծելի ձևում քնած ալինում էլի սենց տեղում, տեսնում է նույն անկողինը տանում բերում են, արթնանում նաև տեսնում է սատանանա, միակ բանը, որ կարում է տեղերը շարժել նա մեր, երիվ ուզում է արթնացնի, որ արդեն հոգևոր լինենք։ Սմիթ Վիգլզվորֆն ասում է, հայտ ընդամենը դու ես սատանա, թեքվում ու քնում է։ Ինչի համար, որովհետև սատանան պարտված է, Հիսուսը հաղթել է սատանային, ու մեր երկրպագության երկրորդ աստիճանը սա է։ Մենք ասում ենք, եթե Աստված օշնի մեզի, մենք կթագավորենք։ Տեսել եք մի տեղ, որ Դավիթ հետա ոսկի ուզի մեկից։ Ես չեմ հանդիպել դենց մի բան, բայց ոսկիները գալիս էին իրան, գիտեք ինչի համար, ինքը թագավորում էր, ոսկիները գալիս էին։ Ոչ թե ես պիտի օշնվեմ, որ մի բան անեմ, եթե ես թագավորեմ, օշնությունները կգան։ Եթե մենք հասկանանք, որ Հիսուսը հաղթել է ու մեր ոտքը դնենք, օշնությունները կգան։ Աստված ամեն ինչ պատրաստել է, երկրպագության երկրորդ աստիճանը սա է։ Եթե առաջինը սեր է, խոսքի նկատմամբ, երկրորդը հավատքա, անձի նկատմամբ, որ հաղթող անձնավորություն է ինքը ու արդեն հաղթել է, ամեն։ Երրորդ աստիճանն եմ ուզում ասեմ, որ ժամանակների հասկացողությունը։ Եթե առաջինը խոսքը պիտի հասկանայինք ու սիրենք, եթե երկրորդը պիտի անձին որպես հաղթող հասկանայինք, ճանաչեինք, ունենայինք մեր կյանքում ու դրա վրա հիմնված կանգնեինք, երրորդը ես ու դու ժամանակները պիտի հասկանանք։ Ինչ ժամանակի մեջ ենք այսօր մենք ապրում, ինչ ժամանակի մեջ է Տերը մեզ դրել այսօր, ու ինքը որ ժամանակի մեջ է։ Եթե մեր երկրպագությունն ուղղված է մի տեղ, որտեղ Տերը այս րոպեին չկա, ինքը փուչ երկրպագությունը, թեկուզ Տերը հարգում է ու դրա մեջ էլ կգործի, բայց Տերն ուզում է մեր երկրպագությունը, գիտեք, Սուրբ Գրքում մի հատ տեղ կա, որտեղ ասում է մի հատ ծառ բարձրացավ մինչև երկինք ու երկինքը դատարկեր։ Ես չեմ ուզում ես մեծանամ երկրպագությունով, աճեմ, հասնեմ մի տեղ, որը դատարկ է։ Ես ուզում եմ Աստծուն հասնեմ, ու ասում է ինքը արմատից կտրվեց, ինչի համար, որտեվ դատարկ երկինք հասավ։ Ես չեմ ուզում իմ երկրպագությունը պատերին ուղված լինի։ Հովհանես առաքյալը երկրպագում է Պատմոս կղզում, ասում է հետևիցս ձայն լսեցի, Տերը հետևում էր, ինքը սենց էր կանգնած։ Ում ես երկրպագում, եթե Տերը, եթե Տիրոջը չես տեսել, եթե իր ժամանակների մեջ չես։ Սուրբ Գիրքն ասում է, որ երանելի է այն ծառան, որ ժամանակին կերակուր է տալիս։ Գիտեք ինչի համար, ժամանակին ստանում է, որ ժամանակին տա։ Ինքը ճիշտ երկրպագում է, ճիշտ ուղղությամբ ինքը տեսնում է Աստծուն, բայց ասում է մի հատ ուրիշ ծառա կար, որը ասեց իմ Տերը ժամանակի մեջ ուշանում է, ու դրա համար գնաց դեպի աշխարհ ու սխալ բաների մեջ, ինչի համար իմ Տերը ժամանակի մեջ ուշանում է, արդյոք Հիսուսը ուշանում է։ Հիսուսն եկել է ճիշտ ժամանակին, այդ մարդը լրիվ ուրիշ ժամանակի մեջ է։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը, երբ որ ժամանակի մասին խոսում էր, ասես, որ ես քայլում եմ ցերեկը, օրը 12 ժամ ունի։ Հիսուսն ասեց, օրը 12 ժամ ունի։ Իրականում օրը 24 ժամ ունի մեր համար, Հիսուսի համար 12 ժամ ունի, որտեղ ինքը խավար գիշեր չի ճանաչում։
մեր համար 24 ժամ ունի գիշերը, օրը, ամբողջ հարցն է նա, որ Հիսուսը նույն ժամը իրեքի մեջ կարա լինի, բայց ցերեկվա, ես ու դու գիշերվա իրեքի մեջ լինենք, ու մեզ թվա թե մենք նույն ժամանակի մեջ ենք, խոսքս ֆիզիկականին չի վերաբերում, ես չեմ կարա Հիսուսի ժամանակի մեջ լինեմ, եթե իմ կյանքում դեռ գիշերներ կան, եթե իմ կյանքում դեռ խավարներ կան, եթե ես սիրում եմ չարախոսությունը, եթե ես սիրում եմ ստախոսությունը, եթե բամբասանքը հաճելի է ինձ, ես ինչքան էլ աղոթեմ Հիսուսի ժամանակի մեջ չեմ լինի, նույն իրեքի մեջ կլնենք, որտեվ բաներ կա ճիշտ են կանում, բայց ես լրիվ ուրիշ տեղ կլնեմ, իմը գիշերվանը կլնի, ու ես Աստծո հետ ձևել հանդիպում չեմ ունենա, մենք ժամանակները ճիշտ պիտի հասկանանք, ամեն, երբ որ դու ժամանակները ճիշտ հասկանաս, քո ժամի սլաքներն ուղես ըստ Հիսուս Քրիստոսի ամեն ինչ իր տեղը կընկնի։ Ժամացույցը 3 սլաք ունի։ Մեր կյանքում էլ այդ 3 սլաքներն իրանց տեղում պիտի լինեն։ Մի սլաքը ժամանակի սլաքն է, որ ցույց է տալիս ժամը, 3-ն է, 4-ն է, 5-ն է, սա ճանաչողությունն է։ Եթե ես իմ սիրտը տվել եմ միշտ Աստծուն ճանաչելու, իմ ժամը, ժամանակները ճիշտ կլինեն։ Եթե ես աճում եմ, սիրում եմ Հիսուսին ու ուզում եմ միշտ աճեմ դրա մեջ, իրան ճանաչելու մեջ, ես միշտ ճիշտ ժամանակի մեջ կլինեմ։ Եթե ես ուզում եմ Հիսուսին ճանաչեմ, Հիսուսը կգա որպես բարի Աստված, կգա որպես ողորմած Աստված, կգա որպես սիրող Աստված, ու ես կտեսնեմ իրան, կճանաչեմ ու ճիշտ ժամանակի մեջ կլինեմ, կիմանամ, որ ինքը դա է ուզում անի։ Ռոպեների սլաքը դա համբերությունն է։ Եթե մենք համբերություն չունեցանք, մենք ժամանակի մեջ ճիշտ կլնենք, բայց ռոպեների մեջ առաջ կընկնենք Հիսուսից, որտեղ չունենք համբերություն։ 15 րոպե շուտ մի բան կսկսենք ու ամեն ինչ վարի կտանք։ Մենք չենք կարա, ես ու դու պիտի համբերություն ունենանք, համբերությունն օգնում է, մենք երկրպագությունից շուտ դուրս են գալիս, չէ, համբերիր, սպասիր, մինչև Տերը գա։ Մենք բաներ կա վրազում ենք, շտապում ենք, մենք պիտի համբերություն ունենանք։ Համբերություն ոչ թե մենակ մարդկանց նկատմամբ, Աստծո նկատմամբ։ Ես ու դու Աստծո նկատմամբ համբերություն պիտի ունենանք։ Սավուղն Աստծո նկատմամբ համբերություն չուներ, Աստված մի քիչ ուշացրեց իր ամբողջ թագավորությունը քանդվեց։ Մենք պիտի համբերություն ունենանք Աստծո նկատմամբ։ Տերը կարա ինձ մի բան ասի ու դա անի 15 տարի հետո։ Կլենդենենն ասում էր, Տերը մի հատ քաղաքի անուն տվես, նայեցինք, տեսանք Վետնամն է, Վետնամի մայրաքաղաքն է այդ քաղաքը, ասում Աստված մեզ ուղարկեց ընդեղ 14 տարի հետո, համբերություն ապետ, եթե ինքը շուտ գնար, գուցե անիմաստ լիներ, չէ, եթե Հովսեփը շուտ փախներ, չհամբերեր բանտում, ամեն ինչի զուր կլներ, համբերություն ապետ մեզ ճիշտ ժամանակի համար։ Երրորդ սլակը դա վարկյանաչափն է, դա սերն է։ Եթե մենք սեր չունենք, մենք ամեն վարկյան սխալ ենք։ Կարևոր չի ես ու դու ինչ ենք անում, կարևոր չի ես ու դու ինչքան հոգևոր պարգևներ ու ծառայություններ ունենք, եթե ես սիրով լցված չեմ, ես ամեն վարկյան սխալ եմ։ Ես կարամ ասեմ, ճիշտ է, ես հարցում ու ապացուցեմ իմ ճիշտը, բայց եթե մեջս ատելություն ու դառնություն կա, ես երբեք ճիշտ չեմ համարվի, Աստծո ճիշտ ժամանակի մեջ չեմ լինի։ Ես ամեն վարկյան սխալ կլնեմ, ու Աստված ուզում է այս իրեքը մենք ուղենք։ Եթե ուզում ես ժամանակի հասկացողության մեջ երկրպագությունը ճիշտ լինի, դու պիտի միշտ ձգտես ճանաչողության, դու պիտի Աստծո նկատմամբ համբերատար լինես ու միշտ սիրով լցված լինես, ամեն։ Երբ որ այս իրեքը կա, մեր երկրպագությունը կհասնի իր ճիշտ տեղին ու Աստծո երազը մեր կյանքի մեջ կգա, ու երբ որ Աստծո երազը մեր կյանքն եկավ, մենք ուրիշ մարդ կդառնանք, մենք կսկսենք ուրիշ նպատակի, ուրիշ բանի համար ապրել։ Ինչի համար ես այսօր ապրում, ես մի բան եմ ուզում Սուրբ Գրքից էլի հիշեցնեմ, մոտեցնում եմ ավարտին պատմությունս, քարոզս, պատգամս։ Հիսուսը մտնում է Հովանեսի 5-րդ գլուխ, դենց էի ուզում ասի, բայց ես թվում է ճիշտ է, մեկ-մեկ պետք է Տերը մտնի այդ կարդացածը տեղը։ Հիսուսը մտնում է Հովանեսի 5-րդ գլխի մեջ, Բեթեսդայի ավազան, որտեղ մի հատ մարդ կար պարկած։ Ասում է, ինչ ես ուզում, գիտեք պատմությունը ինձնից լավ, ասում է, մեկը չունեմ։ Գիտեք, 37 տարի դու մի բան ես իմացել, որ մեկը չկա քո կողին։ Հիսուսը բժշկում է, ուղարկում է այս մարդուն, հետո մանա գալիս այդ մարդուն, գիտեք, որ Հիսուսը հետո փնտրում է մեզ, երկար է փնտրում, ամեն անգամ, երբ Հիսուսը մի հատ լավ բան է անում մեր կյանքում, հետո երկար մանա գալիս, որ գտնի մեզ, գտնում է տաճարում, ասես գնա, ուր ուղարկեց, գնա էլ մեղք մի գործի, ուր ուղարկեց Հիսուսը, Փարիսեսների մոտ որ գնաց, տաճար էր ուղարկել, չէ,
դու 37 տարի մեկին չուներ ջրի մեջ գցվեր, հիմա խի դու այդ մեկը չես, որ ուրիշին գցես։ Դու գնացել ես տաճար, որտեղ ընդեղ քո համար լավ է, արդեն ամեն ինչ լավ է քո համար, դու օրհնվում ես, ամեն ինչում դու տեղին ես հասել, քո համար լավ է, խի դու այն մեկի համար չգնացիր, խի Աստծո երազը չհասկացար ու չվերսեցիր, որ դու գնայիր մեկին գցեիր ընդեղ, որ դու մեկին օգտակար լինեիր։ Այսօր Աստծո երազը մեզ չի ասում, եկեք եկեղեցի, տաճար, նստեք, լսեք, գնացեք, Աստծո երազանքը ուրիշ տեղերի համար է։ Մի հատ աղջիկ կար, ես ավարտում եմ, ես պատմությունով կավարտեմ, 100 տարի ինձնից առաջ մի հատ աղջիկ է ապրել։ Ու գիտեք, ես աղջիկը հոգևոր անձնավորություն էր, 16-17 տարեկան, ինքը նշանվում է մի հատ տղայի հետ, որը պիտի հովիվ դառնա, ամեն ինչ ճիշտ է, սուրբ գրային է, հովի հետ պիտի ամուսնանա, հովական, չէ, ասենք, հոգևոր են սաղ, ամեն ինչ նորմալ է, ինքը հոգևոր է, ամեն բան լավ է, ճիշտ է, Սուրբ Հոգին իրան ասում է, դա քոնը չի, թող իրան, մատանին տար հետ դուր, երկու շաբաթ հետո պիտի ամուսնանա։ Այս աղջիկա երազանքները մենակ պատկերացրեք, որ ինքը ինչ երազանքներ ուներ, երիտասարդ աղջիկ, ամուսնանա, եւ այլն, տղաների մոտ երազանք այդքան հեռու չի եթում, աղջիկների մոտ շատ ավելի հեռուն է գնում երազանքը, տղաների մոտ մի տեղ կա լրվում, Տիցենյան չի եթում երազանքը, ու ինքն ասում է, Տեր, պատկերացրեք իրա տխրությունը, իրա տրտմությունը, իրա ջարդվելը, բայց ասում է, պատրաստ եմ, Տեր, մատանին տանում տալիս է, ամբողջ եկեղեցում իրան դեմ են հլում, իրա ծնողները իրան դեմ են հլում, Տեր իրան մի բառ ասում, Եգիպտոս, ինքը $20 ծնողները հարուստ էին, բայց գումար չեն տալի, գնում հասնում է Եգիպտոս, 17 տարեկան աղջիկ, երազանքներն իրա ու հանկարծ Տերը քանդում ու երազանք է տալիս, ու ինքը չգիտի այդ ինչ երազանք է, ուղղակի հրամանա մի հատ արձակել, մտնում է Եգիպտոս, հասնում է մի տեղ մի հատ խրճիթի մոտ կանգնում է, չգիտի ինչ անի, ու մեկ էլ ներս է մտնում խրճի, տեսնում է մի հատ մեռնող կին, մի հատ փոքրիկ գրկի երեխա ու մի հատ տարիքով տատի կանգնած հունքերը կիտած, երբ որ ես տատին դուրս է գալիս պահի տակ, ես կին իրան ասում է, փրկիր իմ երեխային, որտեվ ստեղ իմ երեխեն աղջիկ է, ես էլ մեռնում եմ, իմ երեխուն գցելու են գետը, որտեվ աղջիկ երեխեքի հետ դենց են վարվում։ Երբ որ ասում է, ես լսեցի այդ երեխին, վերսրեցի, գիտեք, ես որ ես պատմությունը գիտեմ, իմ համար այդ մենակ այդ հպումը, որ եղել է, իմ համար շատ ավելի զորավոր է, քան այդ րոպեին աշխարհում ինչ-որ կատարվում էր, այդքան զորավոր չէր, այդքան կարևոր չէր, ինչքան որ ինքը, ասում է, գրկեցի ու փախա տեղից, ասում է, վազում էի, ոչ մի եկեղեցի իր կողքին չկանգնեց, որտեղ լրիվ միսիոներական այդ կենտրոնները, որ կային, մի բան էին ասում, մենք հրաման չունենք Ամերիկայից, ստեղ ես որպ երեխում պահելու, ոչ մեկ իրան գումար չի տալիս։ Գիտեք, ես կինը հասնում է միտեղ, որ 10,000 որբ երեխու Եգիպտոսում պահում է, իրան մականունը նեղոսի մայր են դնում, 10,000 որբ երեխու պահում է, մեծացնում է, մահից փրկում է, հիմնական աղջիկներ են ելնում, իրանց հոգևորա դաստիրակում ու դուք պատկերացնում եք, եկ ինչ մեծ գործ արեց, ինչ կլներ, եթե իրա երազանքով ապրեր, կունենային իրեք երեխա, կլնեին եկեղեցու մեջ 100 հոգանոց եկեղեցում սիրված մարդիկ, ասենք, քնքուշ խոսքեր կասեին, կլսեին, քնքուշ խոսքեր լավ իրար, էսի կլներ, բայց այդ 10,000 երեխեն կյանք չէին ունենա, ու այս 10,000-ը հոգևոր դառնալով, ես հավատում եմ ինչեր են արել սրանք, ինչ փոփոխություններ են արել, սրանք իմ երազանքի ու Աստծո երազանքի տարբերություններն են, որն ես այսօր դու ընտրում, քո երազանքով դու շատ բան չես ունենա, ինքդ մենակ երջանիկ կլնես, բայց Աստծո երազանքով 10,000 հոգի երջանիկ կլնեն, եթե բոնկ են հասնա մի բանի, ինքը երազանք ա ունեցել Աստծուց, ու այսօր միլիոններ են դարձի գալիս, Բենիհինը երազանք ա ունեցել Աստծուց, ու միլիոններ են դարձի գալիս, մարդիկ երազանքներ են ունեցել, փոխել են աշխարհը, մարդիկ իրանց ընտանիքները քանդվել, մահացել են, ասենք, այդ տեղերում, որտեղ գնացել են, բայց իրանք փոխել են այդ վայրը, սա Աստծո երազն ա անում, ես ուզում եմ այսօր կանգնենք, Աստված կորչնի մեր ընտանիքները, չվախենակ, սխալ չհասկանակ իմ ասածը, Աստծո երազանքը ծածկում է ամեն ինչ մեր կյանքում, լեցնում է մեր ամբողջ կյանքը, երբ որ դու Աստծո երազանքի մեջ ես, եկեք կանգնենք աղոթքի ու ասենք, Տեր, ես ուզում եմ ոչ թե տաճարի մարդ լինեմ, ես չեմ ուզում եկեղեցու մեջ մենակ մեկը լինեմ, ես ուզում եմ քո երազանքի մարդը լինեմ, մի հոգու էլ գցեմ ջուրը բժշկության համար, քո ջրերի մեջ, քո օրհնության, քո սիրո, քո թագավորության ջրերի մեջ, Հայր, ես դրա համար եմ ստեղծված, Տեր, ես դրա համար եմ ստեղծված, դու դրա համար ես ստեղծված, դու ստեղծված ես Աստծո երազանքը տեսնելու համար, Պողոս առաքյալն ասում էր, որ տա Աստված հայտնության հոգի ձեզ, գիտության հոգի,
իմաստության հոգի ու ձեր սրտի աչքերը լուսավորի, ինչի համար, որ ձեզ կանչելու հույսը իմանաք, թե ինչ հույսով է Աստված կանչել։ Գիտեք, որիս որ կանչեց Աստված, մենակ էլ է, լավ, փրկվի, քեզ եմ փրկում, ես մեծն եմ, իմ սիրտը մեծ է, չէ, Աստված հույս ունի, որ կա մի բան իր մտքի մեջ, դու դա կանես, ինքը հույսով է քեզ կանչել, ինքը հույս ունի, որ դու դա կանես, մենք հույս ունենք, ինքը մեր համար կանի, ու ես 25 տարիա հոգևոր կյանքում եմ, 25 տարիա, չի եղել մի բան, Տերը չանի, ինչ հույս ես ունեցել եմ, արել է, ես կարամ ծնկի, իշտեմ ու ասեմ, պարկ, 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 շնորակալ եմ, շնորակալ եմ, ենքան ասեմ եսի, գիտեք ինչի համար, որտև չեմ հիշում մի բան, որ մեր կարիք նեղել է, ինքը չի արել է, նայմ եստեղ մեկը ուրիշ, չի գիտեմ, չեմ ուզում ինչ-որ բաներ ասեմ, բայց տեսել եմ Աստծո գործը, իսկ ինչ հույս ունի Աստված, որ ես անեմ իր համար։ Մի ծրագիր էր տվել Արցախ գնալու համար, ուղիղ 20 տարի հետո գնացել են Ռաֆիաղ եղբայրը, ստիպելով տարավ, թե չէ, դել չէ եթա։ Մի հատ երազանք էր դրել, համարձակություն չունեի գնալու, հետաձգում էի, մինչև որ Ռաֆի եղբայրն եկավ, տնից վերցրեց տարավ։ Հիմա արդեն ավելի հեշտ է իմ համար գնալը այնտեղ։ Աստված երազանքներ է դրել մեր ծնտեր մեջ, մարդիկ Աֆրիկա են գնացել ու իրանց սպանել են, մարդիկ հավատքի համար ինչեր են արել, ես ուզում եմ մեր սիրտն Աստծո երազանքով վառվի, էսի իմ համար Աստծո հետ եղած մտերմության լավագույն ձևն է, լավագույն մակարդակն ու աստիճանն է, երբ որ քո ներսը վառվում է Աստծո կամքը կատարելու փափագից, ես հավատում եմ, որ եկեղեցու մեջ Աստված սա կվառի ու սա եկեղեցուն կենթանի կդարձնի, Նաբուկոդոնոսորն ասում էր, եթե երազս չիմանա, կկոտորեմ բոլորիդ, ոչ մեկը չեք ապրի, գիտեք եկեղեցին ինչից է մեռնում, ֆիզիկապես չի մեռնում եկեղեցին, բայց հոգևորապես մեռնում է եկեղեցին, ինչի համար, որտև մենք Աստծո երազը չունենք, մենք կոտորվում ենք, խաղաղությունը մեռնում է, սերը մեռնում է, միաբանությունն ու համբերությունը մեռնում է, կյանքը մեռնում է մեր մեջ, ինչի համար, որտև մենք Աստծո երազը չունենք, չգիտենք ու դրա մեջ չենք, հենց մտնես կյանքը կբխի, եկեք բխեցնենք կյանքը Աստծո երազը փափագելով, դրա հիմքը երկրպագությունն է, ուզեմ հիմա գնանք երկրպագության մեջ, որ Տերն իր երազը դնի մեր մեջ, նրանք ովքեր չունեն, նրանք ովքեր ունեն, թող ընտրեն, որ Աստված օգնի իրանց նորից մտնեն իրանց երազի մեջ, այդ 17 տարեկան աղջկան Տերը 9 տարեկանում էր կանչել, ինքը թողեց տիրոջը, հետո արդեն 17 տարեկանում նորից նվիրվեց ու Տերը կանչեց իրան, Տերը Պետրոսին կանչել էր շուտ, բայց Պետրոսը թողել էր 4-5 ամիս ու հետո ջրի մոտ նորից կանչեց Պետրոսին, մեր կյանքում է լինում ասենց, եթե Տերը քեզ երազ էր տվել ու դրա վրա փոշի էր դրել, այսօր թող Տերը թափ տա այդ փոշին ամեն ու թող այդ երազը նորից խոսա քո սրտի մեջ, եթե չէ երկրպագության ժամանակ թույլ տուր Տերը իր երազանքը, իր հույսը ինչի համար քեզ կանչել է դնի քո սրտի մեջ, ամեն։